dann ist mit Jodzalungen, ich war sehr bauen an ein Tabiani und zum Hingang ja ging. Bauen ein Tabiane und Sigerhaie, Bnabile, ihr Gast da in der Amenum, New York, die Dijinmeri, Akademiai, Papa Bosch, Antame, Massa Gnitian, Jischke, Sardabane, weiß warum er nein, was er da konsumiert. Naev, Panaster Zume. Բառն այն Թապլյանը եւ հիմա եկել բնակություն է հաստատել մեր հայրենիքում Հայաստանում, թողել է ԱՄՆ-ը եւ հաստատվել է Հայաստանում, շարունակում է ձեռում գործունեություն նաեւ այստեղ ծավալել։ Անիտը մեր այս միջոցառման նրա բանաստեղծությունները, բանաստեղծությունների մի քանիսը երկրի են վերածվել, մենք լսենք երկերից մեկը առաջին անգամ այստեղ բնակավար նաև մյուս երկերը այդ կատարումներ ու նաև շնորհավորենք մեր ուրեմն հարգարժան դոկտորին 85-ամյակի կապակցությամբ, այսօր նաև այս տարի ամբողջ, այո, նրա 85-ամյակը համոզված են, որ հաղորդ պատճառի կնշնի։ Մեր կողմից Միջոցառումը թանգարանում է նաև հետևյալ պատճառով, ինչպես գիտենք, թանգարանումները նաև երկուշաբուտային կենտրոններ են, ոչ միայն փոխանցում են անձյալի թե ոգևոր թե մտադրամշակույթը, այլ նաև հենց ներկայում իրենք պետք է զարգտան, խտանեն հայ մշակույթը, բոլոր վավերագրերը, ձեռագրերը, տպագիր, մեքենագիր, այլ փաստաթղթեր կարող են թանգարանում բոլորն են ծանոթանալ ու ինչպես նշեցի նաև մշակութային միջոցառումներ ևս շարունակական կլինեն մեր թանգարանում, այնպես որ սկիզբը արդեն իմ այնուամենայնիվ իմ օրոք սկիզբը, քանի որ ես դեռևս երկու շաբաթ է որ պաշտոնավարում եմ այստեղ, ինձանից անաճել են եղել այստեղ լավ միջոցառումներ, այնպես որ ամեն ինչ նույն հունով կգնա, կշարունակվի, փորձելով ավելի զարգտալ, ավելի նոր շունչ հաղորդել մեր գործունեությանը։ Խոսքը փոխանցենք պարոն Անտոպյանին։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մտավորականներ, ուսուցիչներ, թանգարաններու և ազգային մտավորական կենտրոններու դնորեն դնորեններ։ Այսօրվա իմ ձևուչից նյութը հայրենաճանաչում ու հայրենասիրություն։ Ինչ է իմաստ այսօր։ Հայերս հալածված քարերով ենթարկված են ցեղասպանությանը։ Եվ որպեսզի քոյադրենք, մենք պիտի ճանաչենք ինքնիս մեր հայրենիքը և ինչ որ ունենք մենք որպես ժառանգություն հայրենիքի մեջ, առանց ճանաչելու չես սիրել։ Եվ հայրենիքը ասելով մենք կհասկանանք ազգ, հայ ազգը։ Հայ ազգի օրանը եղած է ազ հողադարածքը, Հայաստանի բարձրավանդակը։ Եվ ամեն մեկ հայ պետք է բդդի այդ շրջանները, որպեսի խորապես իմանա, թե ինչ հարստություն մեզի ժառանգված է։ Քանդակագործություն, եկեղեցիները, մանրանկարչություն, քեղապես և բանաստեղծություն։ Ազ հողերեն ծնած հայը և ունեցած է մտային թրիչք, ունեցած է որպես որբ, բայց միշտ իր հոգին այդ թրիչքը արդահայտած է իր քրականությամբ, որչապալ դժվար վիճակի մեջ եղած է, կապված է մատենակրությամբ, մտքի զարգացման, հարաշտիմության, ճանաչելիության, բարգեշտության նվիրումի և ուզած է, որ այդ հողին գավվի, առանց հողի ազգը
չի քոյաբեր։ Մարդուս արմադը հողին մեջն է։ Աց հողադարածքին մեջ մեր անցյալը գա, որպես մշակույթ և որպես արյուն։ Հայ արյունով թատաղված է աց հողադարածքը։ Եթե հայը աց հողադարածքին դեր չի թառնար, ինքսինք են գրանշարի։ Որևէ հայ, որ իր հայրենիքը կգլիքե, ինքսինք կգլիքե, իր մշակույթը կգլիքե, իր անցյալը կգլիքե, եթե դու անցյալի հետ կապ չունիս, քոյադևելու իմաստդ կորսնցնես։ Միշտ անցյալի հիշողության և գաղուցկպատկի վրա որ գհորինես։ Ադ է հայը։ Ուրեմն հայրենա ճանաչումը հայրենա սիրության սկիզբն է։ Եվ որ գցի գսենք հայրենա սիրություն, գհասկնանք ազգա սիրություն, որոնք են ազգի պաղատրիչները։ Ժողովուրդը, հայերը, հայրենիքը, Հայաստանը, լեզուն, լեզուն է, որ մեզի բախբանած է սպրքի մեջ, վերջը գրոնը, առանց գրոնի հայը չէ գրցած քոյադևել, չրչագա երգիրները իրենց գրոնքնին փոխած են, բայց մեր ազգության հիմքը եղած է գրոնը, ատ գրոնի վրա, որ Մեսրոպ Մաշտոցը քյու դարարությունը հրած է Այփոքենի, գրոնը և լեզուն, աս երկու հիմքերու վրա եղ, որ սպիրքը քոյադևած է։ Ուրեմն, եվ որ գսենք հայրենասիրություն, գասկնանք ազգասիրություն։ Սիրեք ու ժողովրդդ, քու հայրենիքդ, քու լեզուդ, քու գրոնդ և ածոն ցամփորդությունը կգազմե մշակույթ։ Հայաստանի մեջ ներկայիս մոլորվածներ կա, այլասերածներ կա, որ գործունեցած են ազգ, ազգա ճանաչությունը, հայրենա ճանաչությունը և ազգասիրությունը։ Բադեհաբաշտությունը նման ցուցած են ազգասիրության։ Ազգացեր անձը եղած է նվիրյան, նվիրված է իր հողին, հայրենիքին, իր գրոնին, իր լեզվին և իր ժողովրդին։ Ներկայիս ազգաբարախոսությունը խառնաշփոթ դարձած է ժողովրդի մեջ։ Եթե մենք չմակրափոնձվինք ներքսաբես և հայկական ոգին մեր մեջ դերձձեր չտանք, մեր ազգը վտանգի մեջ կգա։ Հիմա ես ձեռնարկած եմ ազգային հարցեր լուծելու։ Անդոր համար եկած եմ Հայաստան։ 35 տարի է գծբաղին հայագիտությունը, բացի սրտապանությունը, և ազգային հարցերու վերաբերյալ թասախոսություններով և փորձունի ենք ճամ։ Ինչ են ազգի հարց։ Լեզուն, հողը, պաշտպանություն, լեզուն։ Մենք հայերս քաղաքական վարչարարական վաճառներու հետևանքով կրապարեն անցած ենք երկու ճյուղի, արևելը հայերեն, որ ռուսական գայցության հետևանքներ, և արևմտահայերեն, որ թուրքականներ։ Ուրեմն, վերջը 1922-ին Ափեղյանը, Բողոս Մագենցյանը մտցուցին ափեղանական ուղղությունը, Թումանյանը փողոքեց, վերջը Մալխասյանը և այլն փողոքեցին, 1940-ին Ափեղյանի աշակերտը
քուրքեն սեբագը բարի փոխեց։ Հիմա ունինք երկու ջուր, արևելը հայերեն, արևը հայերեն, ինչու ամար։ Արդյոք մենք մեկ ազգ չենք, մեկ հայրենիք չունինք, ինչու չունենանք մեկ լեզու, մի մեկ ուղղություն։ Ինչ է առավելությունը երկու լեզու ունենալու, աբակային սպիրքեն հայերը որկուքան Հայաստան, արեմը դ հայերեն է բիդի ծկեն և արեմը դ հայերեն պարտատվին, որ ինչ-որ գլա ներգայիս։ Ած հարցը լուծեցին, ներգայիս մեր ուգեստարի եկ աշխատինք, յոթը հայակետներ են, Հայաստան են, Լիբանան են, Փարիզ են, Վենետիկ են, Լոս Անջելես են, գրեթե չափած անգամ հեռավարկելով ժողովներ կունենանք, և արևելը հայերենը, արևմը հայերը կպախտանեն քրափարի հետ, և ինչ որ ընդհանուր է, և քրափարի մոտ է, ապ կնդրենք։ Ուրեմն դատված ենք միասնական աշխարհապար քրական հայերենի քերականություն։ Մեր ուղղությունը դասական ուղղությունն է, 16 տար ունեցել ենք, և պետք է վերադառնանք դասական ուղղությունի, որովհետև բարերու արմատները դասական ուղղությամբ են, և այդպես կկրվի։ Առանց արմատական ստուգաբանության հայերեն լեզուն գորած է, ապեգանական ուղղության ստուգաբանություն չես կնարնել։ Ուրեմն մի դերթաց քրափարի, ուրեմն ունենանք հավաքային հուսանքալ դարի միասնական աշխարհապար քրական հայերենը, թե Հայաստանի համար, թե Սփյուռքի համար, Հայաստանի դպրոցներու և կառավարական վարչարարություններու մեջ կգործածվին, և Սփյուռքի դպրոցներու և մտավորականներու մեջ քրական հայերեն, հերանացի կամ փանավոր հայերենը ամեն մարդ հուզածը գրնան է։ Հասկիմը, հիմքը հայրենիքն է, լեզուն և մասնագի օրեն գրոնը։ Եվ որ մենք լեզուն միասնական կթարցնենք, ասկային միասնություն կկազմավոր։ Հանահոսության մացին աչյամ, հիմա խոսիմ թիչմը Հովանյան Շիրազի մացին։ Ես հավարդա Ձեմուրադ Ռաֆայլյան Վարժարան Վենետիկ, Մղիտարյաններու ունորենության երկև, ապա հոհաճախած եմ Հրոմի համարասարան սրտապանություն, 1980-ի վեր Գաբրին Լոս Անջելեսի շրջանը, հայկական շրջան, ազգային գործունեության, այոց ցեղասպանության, քրականության, լեզվաբանության մասին դասախոսություններ ունեմ։ Դպրոցական շրջանից Վենետիկի մեջ լավագույն սրտամոտ բանաստեղծը Հովհաննես Շիրազը։ Ինչու՞։ Ո՞րդ մեծացրել։ Բարս, մուրացխանությունը ասել, հատցախած է, ապա իր գյանքը սովորական ժողովրդի գյանք եղած է, իր փանաստեղծությունները սրտափուխ, ինքնափուխ, բարս, բայց հղգված քերավեստական բարերով են, ըսկացունները հարազատ և արդարդություններում մեջ անգերծ։ Երկած է մայրը, հայրը, այրի գինը, երլացար կեղեց գուհի և կլխավորապար հայրենիքը։
անոնց մեջ հարազատություն կտեսնեք։ Եվ երբ որ կգարտակ, իսկապես կհուզվեք։ Արվեստական գրեթե նշուլ չկա։ Աթիման վրա երբ ժամանակին իրեն ծոնած են բանաստեղծությունը, որ ցենզի պիտի գարտան, եւ հիմնականորեն կբարունակե ας νύτερα γορμάτσιν χωσίτσα. Άρα չին քիրք որին կներգաղթուց, որպեսի դվվի, կսե ես պանաստեղ մեմ ու կամ ունչ մանուշակներով, որ թիս կթե վարդերով և այլն, նա դոր համար գարձեմ խմպակիրն է, կսյացի շիրազի վարդի պուրունք ունի, ուրեմն իրեն մատիրը կամ ավելի դիտղոցը թրած են շիրազ, որ այն է շիրազ, ուրեմն բանաստեղծությունս հետևյալն է, ծուն ով այն է շիրազին, երբ նա սրած թուլերներեն որպես աղբյուր չինչ ու զուլալ, իչար ոստան հակուր տալու գուծարավի ժողովրդիտ, այս անդարպեր ու անժբիտ կաղակացի թենք խոջոր կու երկերը, որպես կարնան վերածնուն դումինանոնց խինդ ու ժբիտ, որպես վեր կում ոտի մանուշալ ու ծերքին պրնած բանաստեղծի մախախսկա ու ձաղգեպունչ շիրազի վարդ ու մեխակ, լանչին գրած սեք հրապոր սիրտ մհսկա, սիրտ մանգության ու որպության, սիրտ մայրության ու մարդության, ու պաշխեցիր վարդ ու մեխակ ու մանուշակ, ու մշտահոս սիրտ աղբյուրետ, սեր մշտավար, ճամփիդ անցնո ամեն գույսի վարդմը դվիր, քեզի նայող ամեն որբի պաջակմը հույս, այրիներուն զողության ուժ անհուն, ու մայրերուն սրգիտ խորքեն անմահության ճահը անշեջ, ու քրու ազգիտ ով քրմաբեդ մեր հայության, ան մեծ սիրտդ փոց սրտազեղ լայնադարած ու մշտավար դվիր ասկի ծավակնեհու թե մոտավոր դեհերավոր Արարատի լանչին ապրող կամ հերավոր Լոս Անջելես, որ Մեսրոբի շունչը գրող մադյաններում գարչին հավետ, կու երկերը որպես նարեկ ու շարական մեր շրտներում որպես նեկտար մենք կտանինք անմահության, կուտակաղիտ որպես բադյան ծուր դորերուն մեր սրդերը թուն ընդունե վարդե վերմակ, ով կրմաբետ կերտողության։ Ասկային հարցի գլխավոր նյութը հայերուս համար հողը, թուրք ասկը, բեդությունը, ինչ որ գոչ են երդացար թուրքերը, Համիդյան, գայսուչ, սուլթանությունը, և ներկայիս անգախացած հանրապետությունը հայահալած են, ուզեն հայերը քնաչեն, չէ։ Իրենց համար Անադոլիա հայրենիք կնկատեն, հայկական բարձրավանդակը կնկատեն իրենց հայրենիքը, և որ ժամանակ պիտի չուտույլադրեն իրենց ազատ կամքով, որ հայերը դիրանան արևմտյան Հայաստանին,
իրենք չվաքարքիր գտան երբ որ լսեն արևմտյան Հայաստան։ Ադոր համար գոչած են արևելյան Անատոլիա։ Հայաստանի վարչակարգն ան նույն հանգերքը դերքը։ Ուրեմն կազմագերպեցի իմ նախաձեռնության համաժողովը Երևանի մեջ, ազգային պահանջադիրություն և համահայկական պետականություն։ Ազգային պահանջադիրություն կնշանակե, որ մենք պետք է պահանջադերը դառնանք ադ հովադարածքին, որ ազգերի լիգան մեծի դրամատրած է։ Ազգերի լիգան ազգանակրծանին հայտարարեց, որ Միացյալ Հայաստանը 162,000 քառակուսի կիլոմետր։ Ադիկա հաստատված է միջազգայնորեն։ Ադոր մեկ մասը, արևմտյան մասը, հանձնվեցավ Ամերիկայի նախագահ Վուդրո Վիլսոնին, կոչվի Վուդրո Վիլսոնը իրավարար վճիր, և ադիկա 104,000 քառակուսի կիլոմետր է։ Հայերը պահանջեցին, խնդրեցին 7 հայկական նահանգները, Վան, Բիտլիս, Էրզրում, Տրաբիզոն, Խարպերտ, Տիգրանագերդ և Սեբաստիան։ Այդ շրջանները հայոց ցեղասպանության ետքը հայ չէր մնացած։ Ուրեմն ազգերի լիգա, որ Միացյալ ազգերու հիմքն է, որոշեց դրամատրել 4 նահանգներին մեծ մասը՝ Վան, Բիտլիս, Էրզրում, Տրաբիզոն։ Եվ Ամերիկայի նահանգահը հանձնախումբ կազմեց, որ եկան ԲԴԴ-ցանած շրջանները և ինքը գծեց ազգահաստատության միջոցով Հայաստանի արևմտյան սահմանը Թուրքիայի հետ։ Այդ իր գնիքով կնքեց Ամերիկայի ներքին գործոց նախարարը կնքեց և ստորագրեց, միաժամանակ կնքեց Կոնգրեսի մեծ գնիքով, որ նշանակե, որ ամերիկյան կառավարությունը պարտավոր է ադիկա իրականացնել։ Բայց նոյեմբեր 22,000-ին էր ադիկա, և որ ինքը ստորագրեց, մինչև որ ազ վավերագիրը կար Ֆրանսա և Լոնդոնը ստորագրի մեծ պետություններու գոմեն, այսինքն Ֆրանսայի, Անգլիո, Իտալիո, Ճապոնի գոմեն, թուրքը, այսինքն քեմալականները և բոլշևիկները արևելյան Հայաստան մտան և Հայաստանի Հանրապետությունը վերածուցի։ Տեկտեմբերին սկիզբը 2000-ին, 1918-1922 տարի ունեցանք անկախ Հանրապետություն։ Ուրեմն Վուդրո Վիլսոնի իր վիճիրը չիրականացավ, որովհետև արևելյան Հայաստան գոյություն չուներ, մնաց թուղթի վրա։ Բայց իրավարար վճիր կգոչվի, երբ որ Հայաստանի պետության անկախ հանրապետությունը թիմեր Ամերիկայի կամ միջազգային կազմակերպության իրականացնելու Վուդրո Վիլսոնի իրավարար վճիրը, ոչ Տեր Պետրոսյան, ոչ Քոչարյան, ոչ Սարգսյան և ոչ Փաշինյան երբեք չդիմեցին Միացյալ ազգերու և ոչ էլ Ամերիկայի, որպեսզի Վուդրո Վիլսոնը իրավարար վճիրը իրականանա։ Ազգատրուժ համազգային գործունեությունը որդադաբարբելի է։ Եթե ժամանակին թիմածը լային ըսպյուրքի կարողականությամբ, մենք վերադիրանայինք աթողերում։ Իրենց դրամապանությունը այս է, ոնդեղ հիմա թուրքեր գաբրին, քյուրդերը գաբրին, աջապ քյուրդ և թուրք, եթե հպատակ թարնան Հայաստանի,
Հայաստանն է գործընծրել, բայց իրականությունը այդպես չէ։ Մենք անվանական գերբով դեր գրնանք դառնանք աթոռին, գրնանք իրենց վարձակալել ՄԱՍՄ-ը, ՄԱՍՄ-ն ալ բահել սփյուռքահայերում, որ հոգ անում ապրին, բացի անգին։ Հայերս հայրենազուրկ դիտոս ունենք, այսինքն մեր հայրենիքը բռնի օրենք գրաված և մեզի վտարած է, միջազգային օրենք կա, և որ ապտրության մեջ ես և կվերադառնաս քո հայրենիքին, այդտեղի մարդիկ բարտավոր չեն քու երկրիդ հպատակ դառնալ, գրնագեցություն ունենան, բայց հպատակ չեն դառնալ, ուստի քյուրդերն ու թուրքերը մնան, հարգերը վճարեն Հայաստանի պետության, անվանական դեպքում, որ մենք ունենանք 104,000 առավել 29,800, ասենք 30,000, 134,000 քառակուսի մետր, ունենանք ելք, թևի սև ձով, դրաբիզոններ, գնանք ամերիկյան կառավարության հետ պայմանագիր կնքել, որ ապահովությունը, պաշտպանությունը, երթևեկությունը իրենք ստեն, կամ ուրիշ երկրի հետ գարելությունը շատ է, հիմնականորեն մենք պետք է դիրանանք ադ հողադարածքին ու հայկական մշակույթը և օրան եղած։ Ներկայիս Հայաստանը շատ վտանգավոր վիճակի մեջ է, եթե հայերը համախը միս չգիտնում։ Ամենին կարևորը անենք, որ հայերս համախն ֆիլ բիլի գիտնանք, որպեսի բահպանենք պզտված, ճզմված կտորմը Հայաստանը, որպեսի կարենանք ընդարձակել թեպի արևելք և թեպի արևելք։ Աս համաժողովին երկրորդ մասը կգոչվեր համահայկական պետականություն, ինչն է սերը։ Եթե մենք կգոչենք Սուրիո մեջ եղած հայերը Սուրիա հայ, Լիբանանի մեջ Լիբանա հայ, մյուսերը Ամերիկա հայ, կամ Սփյուռքա հայ, ուրեմն հայ է, իրենց հայրենիքը Հայաստան է, ինչու համար Հայաստանի քաղաքացիություն չունենան։ Ոման գսեն, պետք է կան հոս ապրին, որպեսի քաղաքացիություն, զինվորություն ունեն։ Մարդիկ կան, որ Սփյուռքի մեջ կապրին, Հայաստանի 10 անգամ ավելի օգտակար կլինեն, քան թե Հայաստան ապրողը։ Վերջը, 7 միլիոն հայ, եթե Հայաստան կա, Հայաստանում փրացությունը կդառնա 10 միլիոն, խջողում, մտահին կարողություններ ունին, հնարավորություններ ունին, իրար հետ պետ մրցակցի։ Մարդիկ կա, որ Քուվեյթ կապրին, Հայաստանի շատ ավելի օգտակար են, քան թե Հայաստանի մեջ բարձր պաշտոն ունեցողները։ Հիմնական չէ, որ հայը Հայաստանի մեջ ապրի, կարևոր է, որ հոգով, սրտով կապված է նա Հայաստանի և իր մտային կարողությունը, դրամական կարողությունը, ստեղծագործությունը, հնարամուծությունը, ձեռներեցությունը բերե և հաստատի Հայաստանի մեջ։ Համահայկական պետականություն կնշարակե, որ բոլոր հայերը ծնոքը, հայրը կամ մայրը կամ երկուքը հայ են, պետք է Հայաստանի քաղաքացիություն ունենան։ Այս կերպով Սփյուռքը հայ է, բորդալարով կկապվի իր հայրենիքին։ Եվ որևէ ժամանակ ուզե կա ապրի Հայաստանի մեջ։ Եվ նույն բարդավորությունը ունենա, ինչ որ Հայաստան ծնատանցիմը, նույն պատասխանատվությունը։ Եթե ադիկա մենք հրած լայինք Դեր Պետրոսյանի ժամանակ 33 տարի առաջ, ոչ Ադրբեջանը համարձակեր Հայաստանի վրա արձակի, ոչ Ղարաբաղի վրա։ Ընկածքով ացի հիմնական գետ է, որ Հայաստան բնակողները պետք է հասկնան,
ձեր ընտանիքին մեկ մասը սպյուրք է։ Գյումրեցիները, ով են գյումրեցիները։ Գյումրին եղած է որպի քաղաք։ Ռուս կայսրական զորանոցները, որ պարանոց, որ Փերու քաղաք էր, 20,000-ն ավելի արևմտյան Հայաստանին եկած որբերը գմեզնային։ Ձեր արմատները փնտրեցեք, գտեցնեք, տարոն են, մուշ են, առաշկերդը, գարսեն, վանեն, և վերջը 47-ի ժամանակ Գիլիգիայեն քաղտած միջին արևելքի և Հունաստանի հայերը եկան ոսացավրեցան։ Ուրեմն, ձեր ընտանիքի որոշ անդամները սպյուրք է, ինչու համար չեք ուզել, որ Հայաստանի քաղաքացի դառնան։ Ասաց, հայության համախմբվելու համար և երկուրը պահելու համար հիմնական է, որ հայերը համախմբվին Հայաստանի մեջ, եթե անձնապես չեն գտնար քրքան, կետ Հայաստանի քաղաքացիություն ունեն։ Եվ աս քրքեր երեց պաշխեցինք, անոնք որ համաժողովի ներկա էին, և երեք քրքերը նա կվերաբերին հայկական հարցին։ Մեկը Շաբաշ Թորիկյանը, որով փաստաբան էր լիքը Լոնդոն ավարտած, քիրքը գործվի հայկական հարցը և միջազգային օրենքը, երկրորդ քիրքը նույնն է իրավապան է, ասում իրենց կյանքը նվիրած են 10-15 տարի հայկական հարցի վերաբերյալ։ Մետրը, որ կնշրակե իրավապան, Կասպար Դերդերյան է, իր քիրքը գործվի «Մեր հողային պահանջադիրությունը միջազգային հանրային իրավունքի մեջ»։ Իսկ վերջին երրորդ քիրքը Արաբաբյանի քիրքն է, Արաբաբյանի հետ որոշ համացանության եկած ենք, որ Վիլսինյան իրավարար վիճիրը միջազգային դատարան դիտանինք վահանչելով այդ 4,000 քառակուսի կիլոմետր հողատարածքը, որ Հայաստանի միացվի, իր քիրքը գործվի հայրենադիրություն, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման իրավագրական հիմունքներ։ Ասկետի վրա գտնամ, եթե որևէ հարցում ունի, պատասխանեմ։